قدرم یه تگریبیه گریب بد که. Okay. Alors, parecil ungun tünel aşşapatal belgahayi meç noren parantez mi bidi panang yev as, as batçarav artazulu ismi unik yelgu hürunim merkov aysor meg inç bidi xosink Armenian Diaspora Survey bidi xosink harsa xuizim asim bidi xosink gerevi Facebook'i vira arten daradzva zek içmu Facebook'i vira eğokları desazen fayc asi inçe arsa aysa xuzu harçaşari meç inçer gan jamgetneri inçen inçpes bidi badaskanink yev aylin şat muharska yer pıskısav şat muharska uzemi uremin ıskısink Ak Güzelyan Armen Hagıpçanyan hürer ısan şat şunara garenk formasnak cizak pariye gak yer kutav. Şunara karolsunuz. Şunara karolsunuz. Şunara Մեկօրն է իբրև ասենք որ տարածենք լուրը որ ավելի շատ մասնակցին բայց ինչու մասնակցին երբ սկսավ այս արցախույզի ծրակիրը մեկ հատ սկսենք այ քեզ մով սկսենք եթե ուզես հա մենք այս ծրագիրը սկսել է 2018 թվականին 3 տարի առաջ Գյուլբենկյանի հիմնադրամը որոշեց անցկացնել սիստեմատիկ հետազոտություն հայ համայնքների ամբողջ աշխարհով։ Եվ Armenian Institute-ը Լոնդոնի հասարակական կազմակերպություն հայկական վերցրեց իրականացնելու այդ ծրագիրը։ Առաջին տարին 2018 թվականին պիլոտային ռաունդն է իրականացվել, մենք հետազոտեցինք Մարսելը, Կայրոն Եգիպտոսում եւ Բոստոնը եւ Պասադենան Ամերիկայում։ Փորձեցինք հայ համայնքները այդ քաղաքներում ներգրավենք եւ հավաքագրենք ինչքան հնարավոր շատ հարցազրույց online եւ թերթիկներով բոլոր հայերից։ Նպատակը այն է, որ հասկանանք ինչ է հայ համայնքը իրենցից ներկայացնում, ինչով է ապրում, ովքեր են հայերը, ովքեր են իրենց համարում հայերը, ինչ լեզուներով են խոսում, ինչ կապեր ունեն այլ համայնքների հետ, ինչ կապեր ունեն Հայաստանի հետ, այն բոլոր թեմաները, որոնք մեզ հետաքրքրում են իբրև հայերի։ Այն թեմաներն են, որոնց մասին մենք խոսում ենք, երբ որ մենք հավաքվում ենք եւ զրուցում ենք իրար մեջ հայ լինելու մասին։ Եվ այսպես 2019 թվականին անցկացրեցինք եւս 4 համայնքում։ Դրանք էին Լեբանոնում, Արգենտինա, Կանադա եւ Ռոմանիա։ Ամեն երկրում մի համայնքի վրա էին կենտրոնանում, բայց հնարավորին չափով նաև վերցնում էինք այլ համայնքներից, այսինքն Կանադայում Մոնրեալ էր, Արգենտինայում Բուենոս Այրես, Լեբանոնում Բեյրութը, Ռոմանիայում Բուխարեստը, բայց հնարավորին չափով, քանի որ հայ համայնքը ծրված են շատ երկրներում, հավաքագրում էինք այլ քաղաքներից։ Հայկ, ուրեմն մի հարց ոստեղ, միջամուտը մի հարց արցնեմ, հիմա ամեն տարի, որ ասի այդ ծրագիրը սկսել է Արգենտինայում, իշտ է Կանադայում և այլն, հետակայում, այսինքն ժամգետը վերջանալեն, հետո ծրագրեն ստացված պատասխանները ցևոմը, իբրև գերևի հոտվածով ու եկամ ռապոր մը կպատրաստվի, գերևի պիտի այսի գրնան հետևի, չէ, ասանք պամ հեղալ չեն է, դագավին պիտի շարունակվի և պիտի երթել բոլոր երկրներում, ինչպես է։ Այո, մենք նպատակ ունենք հետազոտենք ամենահետաքրքիր եւ ամենակարևոր համայնքները հայության համար։ Ծրագիրը կունենա եւս 1 ռաունդ եւ հետագայում կտեսնենք, ապա կարողանանք այլ տեղերից գտնել ֆինանսավորում այս ծրագիրը շարունակելու համար։ Բայց հա նպատակը մենք մեր վեբսայթի վրա, որը կոչվում է armeniandiasporasurvey.com այդ վեբսայթի վրա բոլոր բաները, բոլոր տվյալները ներկայացված են անցյալ տարիներից։ Ներկայացված է, գրված են որպես հոդվածներ, տարբեր բնագավառների մասին, հայ լինելու մասին, կամ լեզվի մասին, կրոնի մասին, հավատքի մասին, եւ նաեւ աղյուսակներ եւ բոլոր թվերը, ինչ որ մենք հավաքագրել ենք բոլոր տեղերում։ Այսինքն իրենք բաներ գրաֆերի տեսքով, չարտերի տեսքով,
Եվ մենք շատ ուրախ կլինենք, եթե մարդիկ կարողանային կարդալ եւ գրեին իրենց հոդվածները, վերլուծությունները կամ թեկուզ ուղղակի նայեին եւ տեսնեին ինչն է կարեւոր տարբեր համայնքներում հայերի համար։ Հիմա որ մենք ցեզ խոսենք, արդեն ես ԱՄԴ վեբկայքին եւ ինչպես լրացուցիչի հարցաշարը մենք պատասխանենք, ասեմ արդեն, որ հիմա որ գրեն գտեսնեն այս Երևի հարցազրույցը link-ը գրնան գտնալ ուղղակի Facebook-ի մեր Facebook-ի էջի վրա են armeniandiasporasurvey.com.com եւ Բելգիայի համար ամենն վերն է արդեն Բելգիայի համար ֆրանսերեն, հայերեն եւ նեդերլանդերեն արդեն հարցաշարները կան եւ գրնան հոստերեն շարունակել եւ սկսիլ նույնիսկ շատ ժամանակ չարներ գո բայց եկեք հոստերեն շարունակեմ armenin et միասին նախ armen կարծեմ այնպես հասկացա որ կարևոր համայնքներն մեկնալ մենք եղել ենք հբարդը որովհետեւ որ ժամկետը մեզ եկեր է արցաշարի համար ինչ է հիմա ինչ կլա գո բելգիայի մեջ armenian diaspora survey համար ինչ էլ դինեք armenian diaspora survey հարցախույզի հարցաշարի համար ծավալվել են մի շարք գործունեություններ նպատակ ունենալով որ մարդկանց առավելս ինֆորմացնենք, հասցնենք, որ գոյություն ունի նման հետազոտություն, որ մարդիկ կարողանան մասնակից լինեն, քանի որ նրանց մասնակցությունը խիստ կարևոր է ապագայում այս վերլուծությունների արդյունքը լավը լինելու համար, ճշգրիտը լինելու համար։ Ուստի ես կուզենայի նախև առաջ շնորհակալություն հայտնել այս հնարավորության համար, որ մենք այսօր հանդիպել ենք եւ շնորհակալություն հայտնեմ այն մարդկանց, ովքեր արդեն լրացրել են հարցախույզը եւ խնդրեմ Բոլոր նրանց, ովքեր կդիտեն այս հոլովակը, հա, այս մեր հանդիպման ձայնագրությունը, հնարավորինս ժամանակ ընձեռնեն, որպեսզի կարողանան ժամանակ հատկացնել, որպեսզի անցնեն հարցախույզը, լրացնեն այն։ Այո, Արմեն ջան, մենք մեր մնալուց ենք այս լրացուցի եւ շատ ժամանակ չարներ, իսկապես կմտնաս իր նույնիսկ մոբիլով, աշխատած ադենը դիայթե 28 րոպե ունիս, կես ժամ ունիս, կմտնաս մոբիլով օպ տակ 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 պատասխաններ կան այսինքն բանջե որ նստիս եւ վրան քրելով ժամերով վրան քրելով այսպես հարցախույզ մի չէ ուրեմն թող մասնակցին շատ թյուրին է ինչու կարեւոր է մեն մնալանի գայալը ասենք ինչպես հայկը նշեց հարցախույզում ընդգրկված են մի շարք համայնքի կյանքի հետ կապված կարեւորագույն հարցեր թե ինչ տիպի է համայնքը ինչ խնդիրներ կարող է ունենալ համայնքը ինչ լուծումներ մարդիկ կարող են առաջարկել այդ համայնքի կյանքը ավելի լավացնելու համար հա ուստի փորձում ենք որպեսզի այս հարցախույզի միջոցով մենք ոչ միայն ճանաչենք առհասարակ համահայկական հարցերը այլև սուղ համայնքային հարցերը որպեսի մարդիկ կարողանան ծանոթանան կարդալով արդեն հետագայում եզրակացությունը մշակված, հա, որը հիմնված կլինի այս հարցախույզի վրա, որպեսի մարդիկ հասկանան ինչ կարելի անել, որպեսի համայնքի կյանքը ավելի լավացնել։ Ինչ կապեր կարելի է ստեղծել եւ որպեսի լավ ամրապնդել Հայաստան-Սփյուռք կապը։ Ինչ տիպի եւ ինչ որակի կապեր են մեզ պետք այսօր եւ արդիական եւ շատ ողջունելի կլինի որպեսի երիտասարդությունը բազմիցս մասնակցի այս հարցաշարին քանի որ երիտասարդությունը դա մեր սփյուռքն է եւ այն երանգն է որը մեզ պահում է հայ որը պահում է հայ ինքնությունը ես կուզենայի ավելացնել նաեւ պարմենի ասացին որովհետեւ իրոք շատ կարեւոր է մենք հետազոտություն ուսումնասիրում ենք համ ընդհանուր հարցեր համ շատ յուրահատուկ Բելգիայի համայնքին եւ ընդհանուր հարցերի ուսումնասիրության տեսանկյունից սա կարծես թե կարելի ասել հայլի է որ հայ ժողովուրդը նայում է հայլի մեջ եւ տեսնի թե մենք ով ենք իրականում ճիշտ ես այդ նույն խոսակցությունը ամբողջ կյանքս ես ունեցել եմ բոլոր ընկերների հետ թե հայ թե ոչ հայ եւ փորձել հասկանալ եւ բացատրել ինչ է նշանակում հայ լինելը։ Ճիշտ։ Կարծում եմ մեր հետազոտությունը ինչ-որ չափով փորձում է այդ հարցին է պատասխանել։ Եգուտնի դա շատ կարեւոր բան է նշեցիք, որ գուզեմ նորեն անդրադառնալ եւ ընդգծել ասի, որովհետեւ որ հիմա վերջին դարին եւ վերջին երկու դարին գերեւի համահայկական հարաբերություններու մասին շատ մը կարեւոր դեպքեր եղան, պետք է Ղարաբաղի մասին
կոնե մասնակցություն տալ Հայաստանի մասին մասնակցություն տալ Սպյուրքի համար, բայց մենք առաջ պետք է երևի սկսել մեր համայնքի մեջ, ամեն երկիր իր համայնքի մեջ ինչպես գազմագերբվի եւ այլն։ Այսինքն պետք է գիտնանք երևի եւ երևի մեծ երկիրները ամերիկյան եւ կամ ֆրանսան չեմ ուսել, բայց մեծ երկիրները մեջ մեջ չենք դեր ինչպես համախմբվենք, ինչպես Բելգիա, ամենտեղ 30,000 35,000 հայ գտնեն, բայց համախմբված նյութը, դատամը արգավոր չգա եւ հարցով սկսակո դատան կարեւոր է։ Հիմա մեր այս հարցազրույցի հարցախույզի հարցաշարի մեջ մեկ հատ մնալ նշենք մասնավոր մարդոց անուն մականուն եւ կամ հերախոսի համար եւ այլ ասենք բաներ չհարցնել։ Այսինքն եւ ցեվով մը դուք պիտի չիդակ ցերդոնները պիտի չփաժնեք մարդկանց հետ։ Պատասխանը եթե դանք համայն կլլով բան մը պիտի ստանանք ի վերջո ասկե եւ պիտի գիտնանք ինչպես աշխատի։ Հարցը մանիգա այս հարցախույզը եւ հարցասերը վերջանալեն հետո ասի հոստերի Բելգիայի համայնքին իբրև ղեկավարներուն այդ պիտի բաժնվի, որ գիտնան կոնե ինչ պետք է լինեն հետագային։ Այո, անպայման։ Մենք ինձ թվում է հայկական սպյուրքի հետազոտության կամ հետախույզի յուրատուկ հատկություն այն է, որ մենք աշխատում ենք համայնքի հետ եւ համայնքի կազմակերպությունների հետ եւ անհատական համայնքի ներկայացուցիչների հետ։ Մենք վերցնում ենք տվյալները եւ տալիս ենք կազմակերպություններին եւ հույս ունենք, որ այդ տվյալները կօգնեն կազմակերպություններին ավելի մոտիկ լինել համայնքին, արտացոլել համայնքի ցանկությունները, մաղթանքները եւ պիվերչո նպատակներից մեկն այն է։ Մենք ավելացրել ենք համայնքի կողմից առաջարկված մի քանի հարց, որոնք հարցում են միայն Բելգիայում։ Եվ ամեն համայնքում, բացի մեր հարցերից, ինչպես նշեցիր, կրոնի, Արցախի պատերազմի մասին, մենք նաև հարցում ենք շատ յուրահատուկ հարցեր համայնքի կյանքի համար կարևոր։ Okay. Ուրեմն, դառնանք Արմենին, վերջին մի քանի հարցերին, տեխնիկական հարցեր։ Մինչև երբ պիտի գրնան լրացնել, ըսինք վեբգայքի վրա պիտի լրացնեն ասի, բայց գերեւի պամնալգա որ եթե սկսին հարցախույզին, պետք է վերջացնել, չէ՞։ Այսինքն գիսա չեն գնալ գիսա թողել, այնպես մի բան կա։ Ցավոք չէ, տենց է, հարցախույզը երբ որ սկսում են, նա պետք է ավարտվի անմիջապես, հա՞։ Նույն պահով եւ ես կարծում եմ, որ դա լավ է, որ այդպես է, քանի որ մարդը մտնում է այդ մտորումների մեջ, մտնում է մի վիճակի մեջ, որով ինքը միջև սկզբից միջև վերջ ավարտում է հարցախույզը։ Շատ։ Նույն ինչպես նշեցիք, դա երկար չի տևում, 20-25 րոպե է տևում, հա։ Եվ ես կարծում եմ, որ հուսով եմ, որ մեծ զանգված կկարողանա ժամանակ գտնել եւ տրամադրել այս հարցախույզը լրացնելու։ Հարցախույզը կավարտվի, հարցախույզը կտևի մինչեւ հունիս ամիսը։ Հա, այնպես որ ես կխնդրեմ կրկին, որպեսզի ժամանակ ընթերցնեն եւ մարդիկ կարողանան լրացնել այդ հարցախույզը։ Okay. Շատ լավ։ Ուրեմն, ես նորեն նշեմ, link-ը արդեն մի դի գտնան Facebook-ի այս էջին վրա եւ արդեն ռադիո լսում եք, եթե հիմա նորեն Facebook-ի էջ մտեք եւ ոնդերեն լրացուցեք, իսկապես երկար չդվեր, գերեւի երկու մի բաժակ սուրճ եւ կամ այդե երկու բաժակ սուրճ, լա, դի ժամանակ գնանք լրացնել եւ հետաքրքիր է, անուն մագանում դի չդա քերախոսի համար չիգա, պամու չիգա, լրացուցեք, որպեսի մեր աբակայի համար կարեւոր կոնե պամուտարնա այս արցախույզի պատասխանները։ Գուզեք եթե մի բան ավելի ավելցնել, խնդրեմ Հայկ եւ Արմեն, շատ շնորհակալ եմ, որ մասնակցեցաք, բայց խնդրեմ ավելցնեք, եթե բագաս մի բան սկեցինք դուք ուզեք։ Կախ ուզում եմ ասել, կախված է կո սուրճի բաժակի մեծությունից, բայց հնարավոր է 20, այո, 20-25 րոպե
Արիսը լրացրել է 28 րոպեում, 6 պարտադը չի 28 րոպե տևի, կարող է նույնիսկ ավելի կարճ լինի։ Այո։ Եվ ունենք բայրեն համ արևմտահայերեն տարբերակ, ունենք համ արևելահայերեն, Բելգիայի համար դե համ իհարկե ֆրանսերեն եւ հոլանդերեն, այնտեղ ցանկացած լեզվով կարող եք լրացնել։ Այո։ Շատ շնորհակալ ենք երկուքիդ համար ալ մասնակցեցաք եւ կոնե Armenian Diaspora Survey ի մասին, այս հարցախույզի մասին մեզի աս բնասխանները դուիք եւ մենք ալ բաժնեցինք մեր ունգընտիներուն համար, շատ շնորհակալ ենք, նոր են նշենք armeniandiasporasurvey.com գրնակ լրացնել եւ հիմա սկսեցեք, եթե ուզեք, արդեն շատ ժամանակ պիտի չառնե, մինչեւ որ դուք հարցազրույցը վերջ լսեք մեզի հետ միասին, արդեն վերջացուցած գրնակը լավ խոսամ։ Շատ շնորհակալ եմ Հայկ Արմեն մասնակցել դաբար։ Շնորհակալություն, շնորհակալ, շնորհակալություն։